Ոմանց ասում ենք արի Աստծուն, չի գալիս, ընկնում է ծանր խնդիրների մեջ, հանդիպում ես, նորից ես ասում արի Աստծուն, էլի չի գալիս, մինչև մեղքի խայթոցը լյարդին է հասնում, շնչահեղձ անելով մարդկային նուրբ հոգին ու սիրտը։ Տառապած, տանջված, չարից, մեղքից հարստահարված, հազիվ հազ գալիս է Տիրոջ տուն։ Իսկ ոմանք մինչև մահվան շեմ մերժում են փրկության կանչը։ Այսպես է լինելու նաև աշխարհի վերջում։ Հրեշտակները դուրս կելնեն և արդարների մեջից չարերին կզատեն ու նրանց կրակի հնոցը կգցեն։ Այնտեղ կլինի լաց և ատամների կրճտոց։